Այսուհետև եւ մինչեւ տարեվերջ Կաֆեսյան արվեստի կենտրոնի բոլոր հարթակները, 9 սրահներն ու 200-ից ավելի արժեքավոր ցուցանմուշները շատ ավելի հասանելի կլինեն արվեստասերների համար։ Կենտրոնի սրահները, որ առավելապես անվճար էին եւ միակ վճարովի սրահներ կոլեկցիոներիներ աշխարհում ցուցադրությամբ, այժմ արդեն անվճար կընթունեն բոլոր այցելուներին։ Մեր հոգավարձությունների խորհուրդը որոշեց, որ որպեսզի մեր հայ այցելուները կարողանան ավելի պաշտպանված իրենց զգան եւ ավելի մոտ գտնվեն արվեստին առանց որևիցե խոչընդոտի, այդ մեկ սրահը նույնպես դարձավ անվճար մինչեւ այս տարվա վերջ։ Այնպես որ բոլորին սիրով հրավիրում ենք ուրբաթ, շաբաթ եւ կիրակի օրերին։ Մեկամյա դադարից հետո Կաֆեսյանում վերսկսվում է Երուսեռը։ Վերջին մեկ ամսում կենտրոնի երկու նոր նախագծերը՝ Կարեն Օհանյանի Սևան եւ Անուշ Ղուկասյանի ներսն ու դուրսը ցուցադրություններն անմիջականորեն կապվում են համատարած փակման, մարդու օտարման, մեկուսացման եւ նրա ներհայեցողության թեմաներին։ Դա կարծես խորհրդանշում է այն իզոլացիան, մարդկային այդ սահմանափակումների մեջ լինելը, երբ որ բնությունը կարծես զերծ էր մարդկային ներգրավվածությունից եւ մարդը ինքը փակված, բանտարկված լինելով չէր խառնվում բնության հետ, այդ ինտերակցիան չկար։ 2020-ը եւ համավարակը հիմնովին փոխեցին նաեւ Կաֆեսյան կենտրոնի կրթական ծրագրերն ու նախաձեռնությունները։ Արդեն նախորդ տարվա մայիսին բոլոր կրթական ծրագրերը Սասունցի Դավթի ճանապարհով, Հայ գրերն իմ գրչով եւ դիզայն լաբաթորները հաջողությամբ եւ մեծ արդյունավետությամբ տեղափոխվեցին առցանց հարթակ։ Բարեբախտաբար մեր բոլոր ցուցասրահները ունեն վիրտուալ շրջայց կազմակերպելու հնարավորություն, եւ բացի դրանից մենք օգտագործում ենք օժանդակ նյութեր, եւ այդ իրական թվում է թե վիրտուալ, բայց այդ շփումները այնքան կարեւոր էին այդ պահին, երբ մարդիկ գտնվում էին փակված տներում, նույնիսկ դուրս գալ, բակ դուրս գալ երեխաների համար ինչը իրական պատիժ էր, եւ այսպես թանգարանը ինքն էր այցելում մարդկանց։ 4 տարեկանից մինչև 50 տարեկան սաների համար նախատեսված կրթական ծրագրերն այս տարի ոչ միայն չեն փակասել, այլև անհամեմատ ընդլայնել են աշխարհագրությունը։ Հիմա մենք աշխատում ենք ոչ միայն Երևանի տեղական դպրոցների կամ ընտանիքների հետ, մեզ միացել են նաև մարզերը, ասեմ ավելին, մեզ միացավ մեր շատ սիրելի Սփյուռքը։ Մենք ծրագրեր ենք իրականացնում Ամերիկայի հայկական դպրոցների, Ռուսաստանի, եւ պատկերացնու եք նրանց համար ինչ երևույթ է, երբ նրանք շրջում են Երևանի, Հայաստանի թանգարաններում, եւ երբեմն նույնիսկ այդ կամերան հնարավորություն է ցույց տալիս նրանց տեսնել մի փոքր Երևան, այս տարածքը մեծ ոգևորություն։ Իհեճուկս համավարակի այստեղ շարունակելու են ժամանակակից հնարարական արվեստի քարոշչությունը, որն արդեն տարիներ շարունակ հատուկ ստեղծագործական միջավայր է ստեղծում Երևանում։ Նունե Ալեքսանյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։